Հեռախոսազրույց է տեղի ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի և Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լե Դրիանի միջև։ Կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների լիարժեք դադարեցման մասին եռակողմ հայտարարության կատարումը։ Կարծիքներ են փոխանակել դասաշրջանում իրավիճակի մարդասիրական հարցերի լուծման վերաբերյալ։ Նախարարներն ընդգծել են Լեռնային Ղարաբաղում և հարակից շրջաններում պատմական կրոնական հուշարձանների վիճակի ուսումնասիրման և պաշտպանության կարևորությունը, այդ ուղղությամբ համագործակցությունը։ Կողմերը քննարկել են նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։